Մեր կառավարության կատարած աշխատանքից գոհ եք։ Շատ գոհ ենք, Աստծու չանք, ամեն ինչով էլ գոհ ենք, լավ է, ապրում ենք ուրախ, երջանիկ, շատ բան կարելի է ասել, բայց գոհ ենք։ Ընդհանուր առմամբ շատ գոհ ենք, ամեն ինչով, ամեն ինչից էլ տեղյակ ենք, գիտենք, նայում ենք, լավ է, ցավը տանի։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման, անպայման։ Այն այդ մտքով էլ եկել ենք, կմասնակցենք ու կքվեարկենք մեր Նիկոլին։ Այ ընդդիմադիրները իշխանություններին մեղադրում են վատ ղեկավարելու մեջ։ Ինչ կասեք դրա մասին։ Դե վատ մարդիկ վատն են մտածում, ես այդ կարծիք եմ, չգիտեմ, այնպես մեծ չեմ կարող արտահայտվել, բայց ճիշտ միշտ չի, իրանց էդի չոր մարդն էլ ա տենում։ Իրանց մոտեցումը մեր ժողովրդին, մեր պետությանը ճիշտ չի։ Նիկոլից լավ ղեկավար չկա։ Նիկոլից լավ ղեկավար չկա։ Չենք էլ ունենա, պատմության մեջ լինելու է։ Ղեկավարներ, բայց Նիկոլի պես չկա։ Նիկոլը լավն է։ Թոշակը բարձր Դե մեր միտ Առևտուր ես անում, փող է գալիս, էլ դրանց ավել ինչը։ Քոչարյանի վախտում ինչքան ինք թոշակ ստամ, 10 քանի հազար։ Հիմա 50 քանի հազար է։ Բա գոհ եք Նիկոլից։